Իրանի Իսլամական Հանրապետությունը զենքի ազատ առևտրով կարող է զբաղվել հոկտեմբերի 18-ից։ Այս մասին հայտնել է նախագահ Հասան Ռոհանին, նշելով, որ Իրանի դեմ սահմանված զենքի ըմբարգոյի վերացումը ըստ քաղաքագետ Արա Պապյանի Հայաստանի համար նոր հնարավորություններ է բացում։ Իրանում Հայաստանի դեսպանության նախկին երկրորդ քարտուղարի պաշտոնը զբաղեցրած Պապյանը կարծում է, տարածաշրջանում ընթացող ռազմական գործողությունների ֆոնին նաև Թեհրանի համար է ձեռնտու, որ Երևանը համագործակցության եզրեր գտնի։ Այս պատերազմ ինչքան մեր դեմ է ուղված, նույնքան եւ ավել Իրանի դեմ է ուղված, ըստ հատկապես արևմտյան վերլուծաբանների, նրանք գնահատում են սա շատ ավելի մեծ քայլ, հատկապես այսպես Թուրքիա, Իսրայել, Բրիտանիա միասնությամբ կտրելու Իրանը հարավային Կովկասից։ Մենք պատկերացնում ենք, մեզ են ուզում կտրել Իրանից, իսկ արևմուտքը դիտարկում է, որ ընդհակառակը Իրանը հյուսիսից կտրել, եւ պատահական չէ, որ գործողությունների հիմնական դաշտը դա հարավային ուղությունն է։ Իրանցի փորձագետ Ամիր Մուսավին նշել է, որ Իրանն արդեն 25 պայմանագիր է պատրաստել բարեկամական երկրներին զենք վաճառելու համար, որոնք սպասում են ըմբարգոյի չեղարկմանը։ Պետությունների անունները, սակայն, փորձագետը չի նշել։ Այժմ հետաքրքիր է, թե ինչի կհանգեցնի Իրանի նկատմամբ զենքի ըմբարգոյի վերացումը։ Արա Պապյանի խոսքով Թեհրանը Բաքվին զենք վաճառելու հարցում շատ զգույշ է լինելու։ Իրանը շահագրգռված չի Ադրբեջանին զենք վաճառելու մեջ, որովհետև այդ ծայրահեղականները, ջադիստները, որոնք կան, որոնք բերվել են Ադրբեջան, նրանք սունի ծայրահեղականներ են, որոնք շատ ավելի ատում են շիաներին, այսինքն Իրանին, քան անգամ քրիստոնյաներին, եւ մինչեւ իսկ բան են անում, տարբեր հաղորդագրություններ են տեսագրում, որ մեր հաջորդ հարվածը պիտի լինի Իրանը, մենք Իրանի դեմ ենք գնալու, այնպես որ ինչքան էլ Իրանը լինի Իսլամական Հանրապետություն, միևնույնն է, կան անվտանգության շահեր, եւ այսօր մեր եւ Իրանի անվտանգության շահերը համընկնում են իրար։ Արա Պապյանը չի կարծում, որ եթե Հայաստանն Իրանից զենք ձեռք բերի, ապա սա Ռուսաստանի հետ նոր խնդիրների առաջացման պատճառ կդառնա։ Նա մատնանշում է, մեր ռազմավարական դաշնակից համարվող Ռուսաստանն է զենք վաճառում թշնամի Ադրբեջանին։ Մեր դաշնակիցը զենք է ծախում մեր թշնամուն, եւ դա բացատրում է առևտրով, ինչի սա պիտի խնդիր առաջացնի։ Հատկապես մենք առաջի այդ հարցի ժամանակ խոսեցինք, որ այդ պատժամիջոցների ժամկետը վերանում է, ասեցան, որևէ իրավական սահմանափակում չկա ազատ վաճառքի։ Այստեղ քաղաքական խնդիրը հատկապես պիտի ասեմ, որ գիտեք, կան հարցակողական եւ պաշտպանական տիպի զենքեր, այս ամբողջը կա, եւ եթե ինչ-որ զինատեսակներ ես առնում, որոնք վստահաբար դրանք պաշտպանողական բնույթի են, օրինակ հակաօդային պաշտպանություն, հակատանկային պաշտպանություն, դա որևէ բացական հետևանք չի կարող ստեղծել։ Ազգային ժողովի Հայաստան-Իրան բարեկամական խմբի անդամ Տատևիկ Հայրապետյանը կարծում է, վաղ է խոսել, թե զենքի արկ ու վաճարկի հայ-իրանական ինչպիսի համագործակցություն կձևավորվի, սակայն իշխանական խմբակցության պատգամավորը շեշտում է, Իրանը հակամարտող կողմերին զենք վաճառելուց առաջ իր աշխարհաքաղաքական շահերը հաշվի կառնի։ Արկա հակամարտությունը, նաև դացող հակամարտությունը, եւ այնտեղ իսրայելական զենքերի կիրառումը բնականաբար չի կարող անտարբեր թողնել այս ամենի հանդեպ Իրանին, հաշվի առնելով Իրան-Իսրայել հարաբերությունները եւ ընդհանուր առմամբ տարածաշրջանում Թուրքիայի եւ Ադրբեջանի առջև դրված խնդիրները ամբողջությամբ հակասում են նաև Իրանի աշխարհաքաղաքական շահերին։ Իրանը տնտեսական շահեր ունի Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Տատևիկ Հայրապետյանն այս առումով ուշադրություն է հրավիրում այն հանգամանքի վրա, որ Իրանին առաջնային հետաքրքրում է իր տարածքային անվտանգությունը։ Իրանը լինելով տարածաշրջանի կարևոր խաղացողներից մեկը, չի կարող ուղղակի տեսնել այն, չտեսնել այն ահագնացող վտանգը, որը ձևավորվում է հենց իր սահմանների ուղղությամբ։ Ի դեպ, Իրանի փորձագիտական շրջանակները հայտնում են, որ Թեհրանը զենքի ընդլայնված վաճառք է ծրագրում Չինաստանից ու Ռուսաստանից, էլ պատրաստվում է ավիատեխնիկա եւ զրահտեխնիկա գնել։ Քաղաքագետ Արա Պապյանը նշում է, եթե Հայաստանը իրանական զենք ձեռք բերի, ապա այս շրջանում հասարակությանն ամբողջական տեղեկատվություն հասանելի չի լինի։